ասում ենք, որ կառավարությունը լսի։ Սա մեր ուղիղ խոսքն է կառավարությանը։ Կոտակային կենսաթոշակների պարտադիր օրենքը վատացնում է մարդկանց ներկայ սոցիալական իրավիճակը, քանի որ մարդկանց աշխատավարձերը պակասում են։ Մարդիկ չեն կարողանում հոգալ իրենց անհրաժեշտ ծախսերը, դալինի թե հագուստի, թե սնունդի, թե կոմունալ ծախսերի, քանի որ Հայաստանում աշխատավարձերը ցածր են։ Այդ օրենքը ամբողջովին հակը սահմանադրական է, և կան բազում սահմանադրական դատարանի բազում որոշումներ, որով սահմանադրական դատարանը անդրադարձել է, որ կենսաթոշակը դա մարդու սեփականությունն է, դրա տնօրինման իրավունքը չի կարող սահմանափակվել։ Այդ նպատակով նախաձեռնության անունից դիմել եք մարդու իրավունքների պաշտպանին, որպեսզի օգտվի իր անմիջական սահմանադրական դատարան դիմելու իրավունքից և դիմի սահմանադրական դատարան տվյալ օրենքը հակը սահմանադրական ճանաչելու։ Կառավարության ներկայացուցիչները բոլորը պարզաբանում են, ինչ որ խոսում են, լավ կլինի և այլն, բայց այնուամենայնիվ խուսափում են պատասխանել, որքանով է այն համապատասխան Հայաստանի Հանրապետության Սահմանադրությանը։ Եթե փորձի պարզաբանել, ապա ոչինչ չունի ասելու։ Այսինքն, մենք տեսանք օրինակ, որ ազգային ժողովում մեծամասնություն կազմող քաղաքական կուսակցությունները գիտեին, որ այդ հարցը բարձրացվելու էր, արդյոք այդ օրենքը համապատասխանում է Սահմանադրությանը, թե ոչ։ Հետևաբար նրանք բոյկոտեցին, այսպես չակերտավոր կարելի ասել, որ խուսափեն այդ հարցին պատասխանելու։ Սա շատ կարևորագույն հարց է։ Այս փողերը, այս գիտական ֆոնդի փողերը գնալու է Սերժոյի, Շաշկոյի, Մշկոյի գրպանը։ Ներկայացուցիչը կրկին անգամ հրաժարվեց հրապարակային պատասխան տալ կառավարության որոշումների մասին։ Խումբ առաջարկեց։ Բայց իրենց համար ամոթը նշանակություն չունի, վաղուց ամոթները կորցրել են։ Սայթի ոլորտից ծրագրավորել են։ Բարակիչ շատեք, այո։ Ստվում ագոն է մեր ոլորտի ներկայացուցիչները իրանք այնքան պատիվ ունեն, որ չպիտի թույլ տան, որ նման բան լինի։ Ես ինքս այդ ոլորտի ներկայացուցիչ եմ և թույլ չեմ տա, որ ինչ-որ մեկը իմ աշխատավարձ ուտի, որ ես օրական 8 ժամ աթոռի նստելով աշխատում եմ։ Հերիք եմ երեք խոսեք ոստիկանության միջոցով։ Սա ոստիկանապետություն չէ։ Ինչ եք եմ պատասխան տվեք ձեր գործողությունների համար։ Մեր երկրով